Ահա մենք սկսում ենք մեր արդեն ճամփորդությունը Հունաստանով, մեր պարտներներին հանդիպել ենք, նստում ենք մեքենան, տեսեք, ու շարժվում ենք։ Հիմա մի քանի հարցեր կտանք մեր գործընկերներին հունական անշարժ գույքի հետ կապված եւ շարժվենք առաջ։ Մեր գործընկերներն են, ահա, խնդրեմ, հիմա հարցնենք, տեսնենք, արդյոք գործում է 250 հազար եվրոյով ՎՆЖ ստանալու տարբերակը Հունաստանում եւ մի քանի սենց մանրամասն ասենք, հետո շարունակենք արդեն անշարժ գույքերը նայելու համար։ Добрый день всем. Я вам буду говорить на русском языке, чтобы все понимали, и русскоговорящие, и армяне, конечно, наши родные люди. Ну, Греция, как вы все знаете, это вход в Европу, да. У нас инвестиции по поводу золотой визы начинаются с 250 тысяч. То есть это самый такой способный вход в Европу через Грецию. Чтобы И там, доступный. Որ մի քիչ ավելի կարճ ասենք, ընդամենը 250 հազար եվրոյով Հունաստանում գնելով անշարժ գույք ստանում եք Golden Visa, ոսկե վիզա եւ դուք ձեր ընտանիքի հետ միասին 15-10 տարով մոտավորապես կարողանում եք ազատ մուտք ու ելք ունենալ Հունաստան։ Նաև 7 տարի հետո առանց պարտադիր ապրելու հնարավորություն եք ունենում ստանալու հունական անձնագիր։ Հիմա այսքանով ավարտենք։ Շատ շնորհակալ ենք մեր գործընկերներին, ընթացքում վիդեոները շատ են լինելու։ Գնանք ուրեմն անշարժ գույքերը ցույց տալու, ներկայացնելու։ Շնորհակալություն։